Նիկոլ Փաշինյան, դու ամոթ ունես։ Չնայած ում եմ ինչ ասում։ Դու որ նույնիսկ չես ծառայել բանակում, այսօրվա օրով, երբ դու որպես երկրի վարչապետ պետք է գնացած լինեիր Եռաբլուր, հարգելու քառօրյա պատերազմի զոհերի հիշատակի օրը, որը նույնիսկ չես էլ արել, նույնիսկ ծաղկեպսակ չկար իշխանության որևէ ներկայացուցչի կողմից դրած, նսեմացնում ես մեր զինվորներին ու սպաներին։ Նիկոլ, քո ստախոսությունը ունի տարիների փորձ։ Դու նույնիսկ չգիտես ոնց 2016 թվականի մայիս ամսին մասնակցել ես ապրիլյան քառօրյա պատերազմին։ Չէ, դու ոչ միայն ամոթ չունես, այլ նաև բարոյականություն։ Գոնե լռեիր այսօրով։ Քո ստի ու թուլության դարաշրջանը մոտենում է ավարտին։ Մենք ընտրում ենք ուժեղ խաղաղություն, ոչ թե դասալքություն։ Ուժեղ Հայաստանում Սամվել Կարապետյանը բերելու է այն իրական ու երկարատև խաղաղությունը, որը դու կործանեցիր։ Հիշիր, հայ զինվորն ու սպան հայրենիքի համար պայքարել են արյան գնով։ Եռաբլուրը վկա։ Դու ես ձախողել քո քաղաքականությամբ ու դու բերեցիր պարտություն։